Parevces, Aremetian Haistani Bedagan Herusta de Sutian Yeteri Lureru Hertagan Togargumne, Aisor Yeterov. Parizi Khagutian Dehajovi Haruramiagi Yev Aremetian Haistani Masin Hushakira. Pashinyan Yev Putin Herakhosazrutyun etseren. Zohrapnatsaganyan Numas Ismailyan Desagetner Pokhanageren Dernayin Qarapaghi Himn Hartsi Khagagarkavorman Korzentatsin Shurj. Khojalui Gheghts Depker Yev Daretdari Avelsogh Zohere. Asad Hantibere Ruhaniin Yev Ayatollah Khameneiin. Քրեսունի հույն կաթոլիկ եկեղեցին վերածվել է քրատարանի։ Քոնիֆայի պաշտոնական էջը հայտարարել է Արցախի մեջ անցվելիք մրցաշարին ամսաթվերը։ Փարիզի խաղաղության վիաժողովի հարյուրամյակը ու Արևմտյան Հայաստանի մասին հուշակիրը տեղի ունեցան Փարիզի 16-րդ վարչաշրջանի քաղաքապետարանին մեջ։ Այս պատմական բահը թույլ գուտա հիշադակել 1919 թվականի հունվար 18-ի Փարիզի խաղաղության վիաժողովի հարյուրամյակը և Արևմտյան Հայաստանի մասին հուշակիրը։ Նաև 1919 թվականի փետրվար 1-ին Հայկական լեգիոնի գազմավորման հարյուրամյակը, որ ԱԲԿ Հայաստանի ազգային բանակի գորիզն էր, ինչպես նաև երիտ թուրքերուն թեմ տադավարություններու հարյուրամյակը։ Նախագահ Արմենակ Աբրահամյանն իր հաշվետվության մեջ հայտարարեց, որ վիաժողովի նպատակը գիրականանար, եթե գարենար ցույց տալ, թե ինչպես 18-12-1917 թվականին Երզնգայի զինաթաթարեն հետո Արևմտյան Հայաստանի տարածքին ձևավորվեցավ հայկական պետություն, զորթաշնակիցներու քերակույն խորհուրդը ջանցավ դեֆակտո, իսկ 1920 թվականի մայիսի 11-ին դե յուրե։ Նախագահ Արմենակ Աբրահամյանը նաև հիշեցուց, թե ինչպես 1918 թվականի հունիսի 4-ին նախագահ Ավետիս Ահարոնյանը ստորագրեց Բաթումի պայմանագիրը քեմալական ուժերուն հետ։ Նախագահ Բողոս Նուբարը հրավիրեց զինք միանալու Հայաստանի ազգային պատվիրակության և աջակցեցավ Հայաստանի մասին հուշակիրին և հայտարարեց Հայաստանի անբաժանելիությունը թաշնագիցներու քերակույն խորհրդին առջև։ Բացի այդ, 1919 թվականի մայիսի 15-ին թաշնագից վեդություններու Փարիզի մեջ կայացուցած խաղաղության վիաժողովեն հետո դեղի ունեցավ հայկական ազգային համաժողովը, որ կազմված էր Թուրքիո հայերը ներկայացնող պատվիրակութենեն, ինչպես նաև Կովկասի, Բարսկաստանի, Միջակետքի, Սուրիո, Եգիպտոսի, Եվրոպայի և Միացյալ Նահանգներու քաղաքտականներու պատվիրակութեն։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը եւ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը հերախոսազրույցի ընթացքին քննարկեն հայ-ռուսական քորձակցության զարգացման հարցերը, ինչպես նաեւ դարաձաշրջանային խնդիրներ։ Այդ մասին հաղորդել է Գրեմլինի մամուլի ծառայությունը։ Հայաստանի հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին հետ Ռուսաստանի Տաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի փետրվարի 25-ին ունեցած հերախոսազրույցին ընթացքին քննարկվել են հայ-ռուսական փոխգործակցության զարգացման հարցերը, ինչպես նաև դարաձաշրջանային խնդիրներ գծվի հաղորդակցության մեջ։ Հայաստանի արդակին քաղաքական քերատեսչության ղեկավար Զոհրաբ Մնացականյանը հանդիպել է Արցախի արդակին քորձոս նախարար Մասի Սմայլյանին հետ։ Ինչպես Armen Press-ին հայտնեցին, Հայաստանի Հանրապետության արդակին քորձոս նախարարության, լրատվության և հանրային դիվանագիտության վարչութենեն քորձընկերները բարձր կնահատեն բարբերաբար դեղի ունեցող երկկողմ հանդիպումները և ընդգծերեն իրենց պատրաստակամությունը խթանելու երկու արդակին քաղաքական քերատեսչություններու միջև դարբեր ոլորտները ներս։ Խթանելու երկու արդակին քաղաքական քերատեսչություններու միջև դարբեր ոլորտները ներս խորհրդակցություններ կատարելը։ Այս օրերուն լրացող Ղարաբաղյան շարժման 31-ամյակի լույսին ներքո զրուցակիցները անդրադարձել են անոր ակունքներուն, ընդգծելով, որ այն ուղղված էր Արցախի ժողովրդի հիմնարար ազատություններու և մարդու իրավունքներու իր հայրենիքին մեջ ապրելու և ազատ արարելու անփեգանելի իրավունքի պաշտպանության։ Զրուցակիցները փոխանակել են դեսագետներ Լեռնային Ղարաբաղի հիմնահարցի խաղաղակարգավորման կորձընթացի շուրջ։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության իշխանությունները Խոջալուի գրագագետերև ճնշման ուղված գործողության նախապատրաստման մասին նախորոք, թեր երկու ամիս առաջ տեղեկացուցել էին ադրբեջանական կողմին, ինչը բազմիցս հաստատվել էր ադրբեջանի պաշտոնական անձանց, մասնավորապես նախագահ Այազ Մութալիպովի կողմէ։ Սակայն խաղաղապնակիչները քնթակահարվել էին աղդամի մատույցներուն Լեռնային Ղարաբաղի Հանրապետության և Ադրբեջանի աղդամի շրջանի միջև ընկած սահմանին։ Նշենք, որ և Խոջալուի իշխանությունները և բնակչությունը դեղեկացուցել էին սպասվող գործողության, ինչպես նաև մարդասիրական միջանցքի մասին, որը ստեղծվել էր աղդամեն բնակչության անվտանգ տարահանման համար։ Այդ ժամանակ ճանապարհը գտնվեր Ադրբեջանի զինված ուժերու վերահսկողության տակ։ Խոջալուի ազատագրումեն ժամեր անց ադրբեջանական կողմը լուրեր տարածեց, իբրև թե հայերը ադրբեջանցիներու դարահանման համար չեն դրամատրած մարդասիրական միջանցք և կազմակերպել են ադրբեջանցիներու չարտեր։ Ադրբեջանական կողմը խեղաթյուրելով իրականությունը մինչև հիմա գեղց փաստերու հիման վրա գործեց ցույց տալ, թե հայերը Խոջալուի մեջ կազմակերպել են ադրբեջանական չարտեր։
Սակայն ինչքան էլ Ադրբեջանը գործի ամբողջ աշխարհին ցույց տալ, որ Խոջալույի մեջ այսպես կոչված կոտորած տեղի ունեցել է, իրական փաստերը կբացուցեն ճիշտ հակառակը։ Ադրբեջանը մինչև հիմա սպաղված է այսպես կոչված զոհերութի վերը ու ջրացմամբ, այս ամենուն զուգահեռ նաև շրջանառության մեջ գտնեն նաև Խոջալույի հետ կապ չունեցող լուսանկարներ և միջազգային հանրության աչքին փոշի փչելով Ադոն կգաբե Խոջալույի թեփքերուն հետ։ Սուրյո նախագահ Բաշար Ասադը փետրվարի 25-ին հանդիպել է Իրանի հոգևոր առաջնորդ Այաթոլլա Ալի Խամենեի հետ։ 2011 թվականի սուրյական հակամարտությանը սկիզբը անոր իսլամական հանրապետություն առաջին այցեն ետք։ Հանդիպման ընթացքին Ասադը շնորհակալություն հայտնել է Իրանին այն ամենի համար, ինչ ան ըրեր է Սուրյո մեջ հակամարտության ընթացքին, գհաղորդե AFP-ն։ Խամենեին իր հերթին Ասադին նշել է, որ Իրանը կքննարկի Սուրյո կառավարությանն ու ժողովրդին օգնելու որևէ դարբերակը և կհպարտանա իր ողջ սրտով, որ գրցերը օգնել եղբայրական ժողովրդին։ Ասադը նաև հանդիպել է Իրանի նախագահ Հասան Ռոհանիին հետ Իրան գդարած այցի ընթացքին, գհաղորդե AFP-ն։ Իրանի իսլամական հանրապետությունը ինչպես առաջ միշտ կողքին կմնա Սուրյո ժողովրդին և կառավարության։ Իրանական կառավարության պաշտոնական գայքը կմեջբերե Ռոհանիին։ 30-ի չնարլար թաղամասին գտնվող հունական պատմական կաթոլիկ եկեղեցին արդեն 50 տարի է, որ գործի քրատարանի գարկավիճակով։ Այսօր մասին ըստ agung.net-ի գհաղորդե Յենի Ակիտ օրաթերթի կայքեչը։ Աղբյուրին համաձայն Բոսո մեջ Ֆրանսայի դեսպանության պահանջով 1917 թվականին հույներու համար կառուցված ցույն եկեղեցին արդեն 1967 թվականին վերածվել է մանկական քրատարանի։ Աղբյուրով նաև գնշվի, որ այս եկեղեցին առաջիններեն մեկն է, որ վերածվել է քրատարանի, ուր գբահվին շուրջ 17,000 քիրքեր։ Քրատարանեն գոգտվի 27,767 հոգի։ Արդեն ավանդույթ դարձել է քրիստոնեական հուշարձաններն ու սրբադեղիները այլ նպատակներով օգտագործելը։ Հայկական և հունական վանքերն ու եկեղեցիները կամ հիմնահատակը գործանվին, կամ լավագույն վարակային կվերածվին քրատարանի մշակութային կետրոնի և այլն։ Այսպես օրինակ քրատարանի վերածվել են նաև Գեսարիո Սուրբ Մարիամ Աստվածածին, Նիղթե Նահանգի հայկական եկեղեցին և այլ սրբադեղիներ։ Իսկ օրինակ Բուրսայի Սուրբ Աստվածածին հայկական եկեղեցին նախքան փլվիլը հիշատակվել է որպես գինոթատրոն, ապա ամուսնության բալատ։ Կոնիֆայի պաշտոնական էջը հայտարարել է, որ Եվրոպական ֆուտբոլի քաղաք 2019 մրցաշարը կգայանա հունիսի 1-ին։ Հանդիպումներու ժամանակացույցի ԶԼՄ-ներու հավատարմակրման և դոմսերու մասին մանրամասն տեղեկություններու շուտով կհրապարակվին։ Հետևեցեք մեր էջին մրցաշարի հարաճիկա մանրամասներու ծանոթանալու համար։ Հիշեցնենք, որ 1917 թվականի դեկտեմբեր 20-ին խորհրդային Ռուսաստանի ժողովրդի խորի կողմի ընդունված Թուրքահայաստանի մասին դեկրետով ջանցվեր է Թուրքահայաստանի հայության ազատ ինքնորոշման իրավունքը ընդհուպ մինչև լիակատար անկախություն։ 1920 թվականի հունվար 19-ին Փարիզի վիայժողովի ժամանակ Թաշնագից դերություններ ու քերակույն խորհրդի կողմը դեֆակտո, իսկ 1920 թվականի մայիսի 11-ին Սանրեմոյի վիայժողովի ժամանակ դե յուրե ջանցվեցավ որպես անկախ և ինքնիշխան պետություն։ 1920 թվականի նոյեմբեր 22-ին Ամերիկայի Միացյալ Նահանգներու նախագահ Ուդրո Վիլսոնի իրավարար վճիրով որոշվեցավ հայ-թրքական սահմանը։ Հարգ է նշել, որ Արևմտյան Հայաստան պետությունը մագի կողմէ չջանցված Թուրքիա կողմէ բռնակրված է լալու պատճառով։ Թուրքիան ջանցվեր է, Արևմտյան Հայաստանը ապա բռնակրավեր է զայն։ Հիշեցնենք, որ 1894-1923 թվականներուն Արևմտյան Հայաստանի քրաված տարածքներուն վրա թրքական երեք կառավարություններու կողմէ փնիկ հայ ժողովուրդը ենթարկվեր է ցեղասպանության։ Գարին քաղաք Արևմտյան Հայաստանի պաշտոնական մայրաքաղաքն է, որ ջանցվեր է Թաշնագից պետություններու կողմէ 1920 թվականին։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին թեզիկը ներկայացնենք Քամանչա Սայատնովա։ Thank you.
Դեսալովագյան փողջական դարբերակ ներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության Բաշխունական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։